Եթերում լուրերի ժամը 15-ի թողարկումն է, ես Մերի Դանիելյանն եմ, բարի օր։ Վերջին օրերին լրահոսը ողողված է Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսի Հայաստան կատարելի կայցով։ Այսօր պարզվեց, որ նա տիկնոջ Ուշա Վենսի հետ է գալու մեր երկիր։ Վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ երեկոյան տեղի կունենա Նիկոլ Փաշինյանի հանդիպումը ԱՄՆ փոխնախագահի հետ, որից հետո նրանք հանդես կգան հայտարարությամբ։ Վենսը Հայաստանում կլինի փետրվարի 9-ից 10-ը։ Այցի ավարտին Վենսը Երևանից մեկնելու է Բաքու։ Միացյալ Նահանգների փոխնախագահի Երևան այցի ընթացքում արցախցիներն այսօր ժամը 17-ին հավաք կիրականացնեն Հանրապետության հրապարակում Բաքվում ապօրինաբար պահվող հայ գերիների ազատ արձակման պահանջով։ Արցախի տեղեկատվական շտաբից հայտնում են, որ ակցիայի նպատակն է Միացյալ Նահանգների եւ միջազգային հանրության ուշադրությունը եւս մեկ անգամ հրավիրել այդ կարևոր հարցին։ Նախքան հավաքի մասին հայտարարությունը Արցախի ՄԻՊ Գեղամ Ստեփանյանը եւ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Արտակ Բեգլարյանը նամակով դիմել են Ջեյդի Վենսին, հորդորելով անհետ կորածների հարցի հանգուցալուծումը եւ բոլոր հայ գերիների ազատ արձակումը դարձնել Բաքվում քննարկումների առանցքային թեմաներ։ ԱՄՆ փոխնախագահի այցի կապակցությամբ նրան ուղղվել են բազմաթիվ նամակներ եւ խնդրագրեր Բաքվում ապօրինաբար պահվող հայերի ազատ արձակման հարցով։ Թուրքիան արագացրել է Հայաստանի հետ սահմանային Մարգարայի դիմաց գտնվող Ալիջան անցակետի բացման նախապատրաստական աշխատանքները։ Թուրքական լրատվամիջոցները հայտնում են, թե Իգդիրի նահանգապետ Ֆիրատ Թաշոլարը ստուգել է սահմանային անցակետի վերակառուցման եւ արդիականացման աշխատանքները, որոնք ըստ տեղական աղբյուրների կավարտվեն սեղմ ժամկետներում, եւ 1993-ից փակված անցակետը վերջնականապես կբացվի։ Նշվում է, որ անցակետի բացումը կհանգեցնի սահմանամերձ առևտրի վերածննդի, Իգդիրում եւ հարակից նահանգներում առևտրային ակտիվության աճի, կստեղծվի լոգիստիկ առավելություններ, նաեւ կնպաստի տարածաշրջանային զբոսաշրջության զարգացմանը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հայտարարել է, որ մինչև 2030 թվականի վերջը ավարտված կլինի Թուրքիայից Ադրբեջանի եւ Հայաստանի սահմաններ տանող վրացական մայրուղու գրեթե բոլոր հիմնական հատվածների շինարարությունը։ Ըստ նրա, Վրաստանը ձգտում է առավելագույնս օգտագործել երկրի ռազմավարական դիրքը եւ նպատակներից մեկը տրանսպորտային ու տարանցիկ ենթակառուցվածքների զարգացումն է։ Ինչպես նշել է Վրաստանի կառավարության ղեկավարը, այս ոլորտում խոշոր միջոցներ են ներդրվում։ Լոս Անջելեսում բողոքի ակցիա իրականացվել Արևմտյան թեմի առաջնորդանիստ Սուրբ Ղևոնդյաց եկեղեցում ընդդեմ հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ բռնաճնշումների։ Ակցիայի մասնակիցները պահել են ոչ եկեղեցու պառակտմանը, մենք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եւ Վեհափառի կողքին ենք եւ այլ գրություններով պաստառներ։ Հավաքվածները պատասխանի էին սպասում կաթողիկոսի հրաժարականը պահանջող ու տիրադավացական ստացած Հովնան arczepiskopos Տերտերյանից, որի հետ հանդիպումն այդպես էլ չի կայացել։ Ցուցարարները նաև կոչ են արել ազատ արձակել բանտարկված բոլոր սրբազաններին։ Եվ վերջում հայ ըմբիշները 14 ոսկե մեդալ են նվաճել Էստոնիայի մայրաքաղաք Տալլինում ավարտված Քրիստիան Պալուսալուի անվան 37-րդ հուշամրցաշարում։ Հայաստանի ազատ ոճի եւ հունահռոմեական ոճի ըմբշամարտի հավաքականները թիմային պայքարում զբաղեցրել են առաջին տեղերը։ Ազատ ոճայիններից մրցաշարի չեմպիոններ են դարձել Մանվել Խնձրցյանը, Արսեն Հարությունյանը, Դավիթ Մարգարյանը, Նարեկ Հարությունյանը, Հրայր Ալիխանյանը, Կնյազ Իբոյանը եւ Խաչատուր Խաչատրյանը։ Հունահռոմեական ոճի ըմբիշներից չեմպիոններ են դարձել Սուրեն Աղաջանյանը, Սլավիկ Գալստյանը, Գասպար Տերտերյանը, Մալխաս Ամոյանը, Սամվել Գրիգորյանը, Հայկ Խլոյանը եւ Արամայիս Հարությունյանը։ Հուշամրցաշարին մասնակցել են 15 երկրի ըմբիշներ։ Այսքանը առավել թարմ տեղեկություններով կհանդիպենք ժամը 17-ին։